Ապավիներ միայն ինձ, փետրվարի 8. Ես եմ քո Տերը, քո բոլոր կարիքները հոգացողը։ Դու պետք է անպայման վստահես ու ապավինես ինձ։ Վստահիր մինչև ամենավերջին վայրկյանը, վստահիր և մի վախենա։ Դու պետք է ամբողջովին կախում ունենաս միայն աստվածային զորությունից։ Ես քեզ չեմ մոռացել, քո օգնությունը տեղ կհասնի, իրականացված կտեսնես ու կճանաչես իմ աստվածային զորությունը։ Տոկալ այն հավատն է, որ մինչև կտրվելու աստիճան փորձության է ենթարկվում։ Դու պետք է սպասես, վստահես, հուսաս և ուրախանաս ինձնով, ոչ թե մարդուն, այլ ինձ ապավինիր։ Ես եմ քո զորությունը, քո օգնությունը, քո կարիքները հոգացողը։ Իսկապես ես եմ քո կարիքները հոգացող, թե ոչ, այս է հարցը։ Ինձ համար կատարվող յուրաքանչյուր գործ պետք է ենթարկվի այս փորձությանը։ Տեր կանգնեք ձեր հոգուն ուրախությամբ ու համբերությամբ։ Պետք է սպասեք, մինչև որ ես ճանապարհը ցույց տամ։ Անգամ երկինքը չի կարող ունենալ ավելի մեծ ուրախություն, քան այն ուրախությունը, որ հոգին է զգում, երբ երկար սպասումից հետո շնորում եմ նրան պսակը հաղթության։ Բայց իմ աշակերտներից ոչ ոք չի կարող իրապես հաղթել, մինչև որ չսպասի սկսելու ու ճանապարհ ելնելու իմ հրամանին։ Հնարավոր չէ նեղության մեջ ընկնել, երբ համոզված ես, որ ես եմ քո կարիքները հոգում։